Վենեդորի համայնքապետարանը գումար է ծավականու հերթականի ստորակարգային 15 հարցով 2019 թվականի դեկտեմբերի 23-ի թիվ 167 են որոշման մեջ փոփոխություններ կատարելու առաջարկը քննարկման դաշտ մտավ։ Առաջարկվում է համայնքից 3 միլիոն աջակցություն տրամադրել համատիրություններին, առիթը ռազմական դրությունն է։ Քանի որ ռազմական դրության պայմաններում կատարվում է ապաստարանների մաքրման աշխատանքները եւ այդ աշխատանքները հիմնականում կատարվում են համայնքային հիմնարկների և համատիրությունների միջոցով, որպեսզի կարողանա այդ գործընթացը ապահովել, առաջարկվում է 3 միլիոն դրամ աջակցություն համատիրություններին տողով ավելացնելը։ Հավաքանին հավանության արժանացրեց ռազմական դրության պայմաններում համայնքին տուժած անձան սոցիալական հարցերի նպատակով ֆինանսական միջոցների հատկացումը, եւս 3 միլիոն դրամի հատկացում էլ Կարվի կենցաղային աղբահանության տողին։ Հավաքանին սահմանեց նաեւ Վանաձոր համայնքում 2021 թվականին տեղական տուրքերի ու վճարների տեսակները եւ դրանց դրույքաչափերը, ինչպես նաեւ տեղական վճարների գծով արտոնություններ։ 2021 թվականի համար սահմանել A կետով տեղական տուրքերի տեսակները եւ դրույքաչափերը համաձայն թիվ 1 հավելվածի եւ B կետով տեղական վճարների տեսակները եւ դրույքաչափերը համաձայն թիվ 2 հավելվածի։ Այս որոշումն ուժի մեջ է մտնում 21 թվականի հունվարի 1-ից։ Ընդհանուր առմամբ փոփոխություններ չի նախատեսվել, բացառությամ 1 կետի, քանի որ տարին ինքը իրանով խնդիրներով տարի էր։ Մենք նաև մտածել ենք, որ 21 թվականին, եթե կարողանանք գոնե 20 թվականի այն ինչ ապահովել ենք, ապահովենք, դա ևս ցուցանիշ կլինի։ Նիստի օրակարգում ընդգրկված բոլոր 15 որոշման նախագծերը հաստատվեցին ավականու կողմից, ավականու հաջորդ նիստը կկանա 2020 թվականի նոյեմբերի 25-ին։ Անետ Կարապետյան, Մարտա Թավոսյան, Թղթապանակ։